Pau bore bolorinze sete arsen sahakyan-ը եւ սա 2020 թվականի մեր առաջին challenge-ն է։ Այո, 2020 թվական առաջին challenge գմբծնում ենք YouTube-ը, ուրեմն ընկերներ, 2020 թվականին մենք ունենք միայն մի նպատակ՝ հասցնել այս ալիքը 300,000 բաժնում։ Ու ես կցանկանամ, որ այդ նպատակը ոչ թե լինի միայն մերը, այլ նաեւ ձերը։ 300,000 բաժնորդ հայկական YouTube-ում այդ ուղղակի պիկա, դրա համար ընկերներ 2020 թվականին մենք դրա պետք է ասենք, որտեվ ինձ թվում է համ մենք ենք արժանի, համ դուք եք արժանի, որտեվ 3 օրը 1 վիդեոները դուրս գալու հնարավոր է, 2 օրը 1 վիդեոներ, ոչմ թեժա լինելու 2020 թվականը, 2020 թվականը մենալնելու ու ձերը, որովհետև մենք միշտ աշխատում ենք հատուկ ձեզ համար։ Ուրեմն, ինչ է պետք մեր նպատակի համար։ Բոլորովս իշտում ենք այ այս վիդեոյի տակ, գտնում ենք կարմիր կնոպկը, որի տեսքը մոտավորապես այ այսպիսին է։ Չէ, այ այսպիսին է։ Չէ, այ այսպիսին է։ Երեքն էլ նույնն են։ Բոլորի վրա այսպես հերթով սխում ենք, որ նրանք բոլորը դառնան այ այս գույնի, դրանից հետո արդեն դուք համարում եք այս ալիքի բաժանորդ ու ներդրում եք կատարածինում մեր երազանքը։ Ուրեմն ընկերներ, նաև ինչպես գիտեք, մենք 2019 թվականին հասանք 100,000 բաժնորդ եւ դրա համար ես արդեն 2019 թվականի վերջ ստացա իմ արծաթե կոճակը։ Այդ արծաթե կոճակը ես առաջին անգամ ցույց եմ տվել իմ Instagram մենեջում եւ դրանից հետո իմ կլիպում։ Եթե դեռևս կլիպը չեք դիտել, այ այստեղ կա։ Մտեք ու դիտեք։ Մտեք ու դիտեք։ Այս վերևը։ Ուրեմն, ես կցանկանայի, որ այդ արծաթե կոճակը այ այսպես ցույց տա ձեզ։ Բայց չեմ ցույց տա, որովհետև այդ արծաթե կոճակը ցույց տալու համար դուք պետք է այ այս վիդեոյի տակ հավաքեք 14,000 լայք։ Այո, մյուս վիդեոյում ես ցույց կտամ մեր արծաթե կոճակը միայն այն դեպքում, երբ որ այս վիդեոյի տակ հավաքվի 14,000 լայք։ Ուրեմն հենց հիմա իշտում ենք, լայքում ենք այ այս վիդեոն, բաժանորդա գրվում ենք ալիքին եւ դրանից հետո շարունակում ենք դիտելը մեր այսօրվա հիասքանչ 2020 թվականի առաջին չելենջ։ Այսօր թեժը լինելու։ Գնացինք։ Մինչև հիմա մտածում ես, թե ինչպես գումար ավելացնես քո դրամապանակում, գրանցվի StepX 100 կայքում, լավագույն խաղային ռեժիմներ, ակնթարթային գումարի կանխիկացում առանց տոկոսներ պահվելու, մտիր կլաններ եւ զարգացրա քո ուռվինները, բաց այդ իր քեզ համար հիանալի հատկություններ, մեծ հաղթանակները սպասում են քեզ StepX 100 կայքում։ Հարստացիր։ Բարև բոլորին, ձեզ հետ է Արսենը, օ բաշը, օ Արմենը, եւ դուք հենց հիմա դիտում եք մեր նոր վիդեոն։ Այսօր թեժը լինելու, այսօր հիանալի վիդեոյի ձեզ սպասվելու, բայց մինչ վիդեոյին ասելը մենք ունենք ձեզ համար շատ վատ լուր։ Այսօրվանից Արմենը այս ալիքում չի նկարվում, որովհետեւ նա դիմում է գրել եւ այս ալիքից դուրս է գալիս եւ գնում է կապվում է իր Opinion TV ալիքի զարգացմանը։ Դրա համար մենք եկեք այդքան էլ ճիշտ։ Ուրեմն, ոչ, այդպեսի բան չկա։ Արմենը ուղղակի հունվարին արդեն գնացել է բանակ։ Դրա համար եկեք բոլովս մաղթենք Արմենին բարի ծառայություն։ Արսերևում է որ ձևականը։ Ամ ջան, չէ, ի՞նչ ձևական, բրատ։ Всё, բարի ծառայություն։ Մաղթի, մաղթի։ Լավ, ապրես։ Ուրեմն, բոլորովս հենց հիմա կոմենտներում եկեք աջակցենք Արմենին, նա գնում է ծառայելու հանուն հայրենիքի, հանուն Հայաստանի Հանրապետության։ Արմեն գնում է։ Որս է։ Բոլորովս կոմենտներում աջակցում ենք Արմենին, բարի ծառայություն քեզ, բրատ։ Իսկ հիմա տխուր թեմաներից ասենք հետ, որովհետև մենք սկսում ենք մեր չելենջը։ Գնացինք։ Դե ինչ ընկերներ, մեր այսօրվա վիդեոյի կանոնները մաքսիմալ պարզ են։ Ուրեմն, այս վիդեոն հնարավոր է դուք տեսել եք ամերիկական YouTube-ում, ռուսական YouTube-ում, բայց հայկական YouTube-ում։ Իմ հիշելով, sense բան չի եղել։ Հենց կոնկրետ sense բան չի եղել։ Ուրեմն, ինչպես տեսում եք, մենք մեր այսօրվա վիդեոյի համար պատրաստել ենք այսպիսի մեխանիզմ. 3 ձողիկ եւ այստեղ պետք է լինի 3 բաժակ տարբեր ապրանքներով։ Ուրեմն, այստեղ դրված 3 բաժակներից 2-ում պետք է լինի լավ խմիչքներ, իսկ մեկում պետք է լինի զզվելի բան։ Դա չի կարելի անվանել խմիչք, դա ուղղակի կարելի անվանել զզվելի բան։ Ուրեմն, խաղալու ենք 6 ռաունդ։ Ամեն ռաունդում այստեղ լինելու են տարբեր խմիչքներ, 2-ը լավը, 1-ը վատը։ Մեր օպերատորը բաժակներից 2-ի մեջ լսում է լավ մտերքներ ու դնում է այս 3 ձողիկներից 2-ի տակ։ Մենք դա չենք իմանում, որտեղ է լավերը, իսկ մյուս վատ մտերքը դնում է 3-րդ ձողիկի տակ։
Դա էլ մենք չենք իմանում, թե որտեղ է վատ մթերքը։ Ուրեմն առաջին ռաունդը սկսվեց։ Մենք մոտիկացանք զողիկներին, որոշեցինք թե ով որ զողիկից է խմելու, ես օրինակ այստեղից եւ խմում եմ։ Եթե ինձ ընկնում է լավ մթերք, ես ուրախ եմ։ Իսկ եթե այդ ռաունդում ինձ ընկնում է վատ մթերք, իսկ հավատացեք վատ մթերքները, այսինքն վատ յութերը, շատ վատն են։ Ուրեմն, եթե ինձ ընկնում է վատ յութ, ուրեմն ես պետք է այն 10 վայրկյան իմ բերանի մեջ խառնեմ եւ դրանից հետո նոր իրավունք ունեմ թքելու։ Կարամ նաեւ կուլտամ։ Ինձ թվում է խաղակցնի շատ հետաքրքիր, շատ լարված եւ շատ էմոցիոնալ։ Արմեն ջան, գնա բանակ, բայց տանջվի նոր գնա։ Դե ինչ, եկեք մի անգամից սկսենք առաջին ռաունդը։ Օպերատոր լցրա այստեղ քո ցանկացած յութերը։ Մեկը վատը, երկուսը լավը։ Սա գնացինք։ Դե ինչ, 3 2 1 պատտվեցինք։ Ես աչքի նեմ ախ։ Ես մեջտեղ։ Բայց քիտե։ Չգիտեմ։ Չլավ ինքնիկ բանակայքում ինչ լուշ։ Ասա։ Առաջինը քեզ ենք թողում։ Okay, всё։ Դուք տենում եք արդեն որ բաժակում ինչ հա։ Ոչ չեն քաշում, ոչ չեն քաշում։ Ոչ չեն քաշում, առաջինով ախ, ախպե ջան։ Չինգո, չինգո, չէ, չինգո։ Ո՞վ առաջինը որ կրբախը։ Կրբողը։ Ո՞վ։ Հա, կրբող խմբը։ Բա, դրա յայու։ Չինգա ճունգ։ Չինգա ճունգ։ Ահ, ես վերջինն եմ, ախպե ջան։ Քար արա։ Հա։ Հա։ Ուրեմն դու գիտեք այստեղ չէրա, ոնի ստվումա։ Ես ճիշտ եմ։ Ես եմ։ Всё, դու առաջինն ես խմում։ Խմի։ Հիմա որ լավ եղա, վրացես լավ եք տալու, որ դու դիմա։ Վալ։ Դավի։ Մենակ չես նայում, աշկե թագես։ Քարը բախում եք։ Դավի։ Չմես արա հետ։ Դավա։ Չգիտենք հենա որն է վատ մթերքը, մենք ինքը իհարկե արել է ամեն ինչը, բայց չգիտենք ըստեն ինչն է։ Չես խմի։ Երկու լավ բան։ Ուրեմն, մեկ լավ բանը քաշեց, հիմա արմենա թե ես եմ, չէ՞։ Ես թքելի։ Ես ես գումամ ինչպես Եգիպտոսում, պրոստը Եգիպտ։ Ях կը տախի։ Հա բավի է, թանդեպի։ Այդ ճիշտ է։ Ես ես գումամ ինչպես Եգիպտոսում, հիմա Եգիկ ասենք երկրորդ ռաունդին։ Ես փրկվեցի։ Արմենը տանջում է։ Ես ուրախացած։ Արմենը բանակ է գնում։ Տես պիտի լինի։ Բայց ինչ պիտի լինի։ Փոքեք ախ։ Всё, բոլորս պատտվում են եւ արդեն սկսվում է երկրորդ ռաունդը։ Հիմա մենք սպասում ենք մեր օպերատորին, որ ինքը դնի հետևը։ Ասեմ, որ ես իմ ալիքում դոկումենտալ ֆիլմ եմ հանել, կարաք մտնեք նայեք, ընդե Արսենն էլ է խոսում, Պաշն էլ է խոսում։ Եթե դոկումենտալ է արդեն։ Դեն արծածուրից է դոկումենտալ ֆիլմը։ Հա, այդ դոկումենտալ։ Դոկումենտալ չէ, վավերագրական։ Ոշո մտեք նայեք հղումը կգտնվի նկարիչների բաժնում, ընդ էի ես եմ գխավորը հերուսը, որտեղ ես եմ սա։ Հա, ընդ էի դա Արմենի կյանքն է, այս չէ, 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 Արմենի կյանքը չի, ընդ ավելի շատ Vizev TV-ի ալիքի կյանքն է։ Ոզորները։ Ընդ այնց այնց բաներ կիմանացնեն եք բացա այդ։ Մտեք գտնվի նկարիչների բաժնում, եկել կամստե, կամստե, չգիտեմ, ինֆոն ուրդի է բերում։ Կամստե կամ այստե։ Այստե, այստե է բերելու։ Այտե է բերելու։ Չէ, այստե է բերելու։ Չէ, այստե է բերելու։ Ասեմ, որ ընդ շատ գախնիկներ ենք բացա այդը։ Օպերատոր Всё? Что ты за? Что ты за?
Ambejanov e numai încă bana. Într-un bordeaca. Nu, mâna s-a zis de el la într-un. Ha, se va mădai. Ierec, iergume, țela! Ies ca în mânster. Ai da? Armele ca în mânster. Armele ca în mânster. Arăcine hâmă armele. Ce arăcine hâmă? Ce e de contra el? Ies. Ce-o duc hâmi, ha? Zvata zde. Ciara, cosa? Intriga mi fai. Ma pe gioco, mi sa che un camo, il camo ti rende zumba. Ah, la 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 soc? La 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 Benzin? Հիմա ասում ենք Գեորգանը։ Լավ է ասում։ Այն Instagram-ի նկարը ջնջել եմ քո։ Ցյո կրվա։ Ես կգցեմ։ Շատի մեզ երկու։ Ու, լավ եք։ Կարո։ Չինգ արմեն չի կարող ասել։ Չինգա չուն։ Այսինքն էլի ով գրեց ընդհումա։ Չէ, այս անգամ եկեք գույները բանենք։ Դա ով իշ գույնա նախ ընտրում։ Ես կապույտ։ Բերի՞ն եք ես։ Normal ha. Ավարտվեց երրորդ ռաունդը։ Ես սուպոս ուրախ եմ։ Այս ալիքը Արմենին հենց հիմա պատժում է, որ ինքը գնում է բանակ վերակների համար, որ ալիքից դուրս է գալու պատժում է։ Հիմա ասում ենք 4-րդ ռաունդին։ Ուրեմն ընկերներ, հենց հիմա օպերատորը հետևի պլանում է, ես դեռ չեմ ճանաչում։ Պատրաստում է մեր 4-րդ արդեն ռաունդը, մնաց 3 ռաունդ։ Հուհ, Արմ։ 3 ռաունդը կրվել է զբրատ։
Դու ուրախ ես։ Հիմա ճիշտ ժամանակն է ժողովուրդ, բոլորը պետք է իշնեք, լայքեք վիդեոն, բաժանորդագրվեք ալիքին, բրծա՞ր։ Ժամանակ չմնաց։ Գնացին, գնացին։ Ժողովուրդ, բաժանորդագրում ենք ալիքին եւ լայք ենք դնում այս վիդեոյի տակ հենց հիմա։ Թող հերթականությունն է լոբ առաջինով ինքը դրի օ որտեղ։ Անդրե, սարը ապեզո։ Իսկսի որտեղ քանքաս։ Ասա։ Արես նապսեմ է։ Ասա։ Դու իրա վրա նապսի։ Ասա, արես։ Ես ստեփ всё ոչ ասին, հա, ես ստեփ։ Էй, ես ստեփ։ Ա, դու արա։ Դու ես ստեփ։ Դե դի փարզը ախպեր, որ մստե կայնացրի, դու ես ստեփ։ Հեսա։ Օքեյ, լավ, արմի ջան, ոչ ախպեր, դու ջանտեք ցա։ Ոչ, որտես ջան, ասա։ Nai, ne tri. Lava, pe amuzat. Ai stiu, ai stiu, ai stiu, ai Ai ești. Am ինչպես միշտ։ Իսկ Արմենը լվացում է ինչպես միշտ հետա տալիս։ Ուրեմն հենց հիմա ընկերներ, նշնում ենք լայքը մի հատ, խփում ենք։ Ուրեմն պայմանավորվեցինք 5-րդ ռաունդում Արմենն է գնում կայնում ու մեզ կանգնացնում։ Հա, շո։ 5-րդ ռաունդ։ 5 գնաց, գնաց։ Հաջորդը ես եմ, չէ՞։ Ես ուզում եմ մի հատ բան ասեմ, կարելի՞ է։ Այո։ Հա, Արմեն կարելի՞ է։ Չէ։ Ես ցանկանում եմ Արմենին երկար տարիների ծառայություն։ Առողջ լինի, ուրախ, երջանիկ։ Ապա 6 տարի ծառա ես։ Քեզ սպասելու ենք, այ տղա, լալո շքոյտ եմ։ Ես վիդեոն իհարկե դու չես տեսնա, որտեվ դու բանակում կլինես։ Օրը, այ տիպի ուշ ես գցում։ Ես վիդեոն չես տեսնա մոնտաժված դաժը։ Հանկարծ ինձ դիսկավորում չու։ Կոմենտներն էի ցտումա չես տեսնա, ասե բանակից։ Ամառը, ամառը որ գամ կսպասեք։ Հա։ Գրեգոս վիդեո կնկարենք, օրը։ Ոայ քոարա։ Դες բաներ մի ասա, Արսենին ինքը քփ։ Ուրեմն ընկերները ամբրանը սպասում են Արմենին, Արմենը դեռ մեր հետ է, բայց իմացեք նա արդեն շուտ վայնս 4 օր արդեն գնացել է բանակ։ Չէ, մեկ։ Շո, պատրաստա։ 3, 2, 1։ Yes, Lura. Pașe Lura. Armen, asta e surdem ca eu. Aș, paș, taș. Da? Yes, este? Tute. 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 Yes. Marcel. Deci este Marcel. Yes, ega. Că va te ne vor aș se gândurează. Oare, sunt chiar aici ce le e. Tu le aveți? Ok. Ես այստեղ եմ, Արմեն այնտեղ է, Փաշա այնտեղ է։ Ես եկա մեկ առաջին ես կմեմ, որ վերջին եմ խմում։ Ինտրիգան ցույց է տալու նա վերջին։ Օկեյ, առաջին ես։ Չէ, ես։ Նա վերջին։ Ալո, չեմ ապա։ Չէ, չէ, չեմ ապա։ Իմը բանա։ Մեկ, խմի։ Խմի 2 Ապե խմի 3 4 6 6 7 8 9 10 10 թե դիքեր Կոֆերներ որոք յախ ազ գտան կոֆեր լսել Խմի արա ո՞րս չա Ֆոնտանա Ես հիմա եմ ասկանում Ես սենս եմ Կարո՞ղ եք բանեմ սևը Չէ էֆեկտ չի տվե սևիչան Չէ Չեմ սերցե բաբշե։ Ա։ Սենցե։ Ա։ Չէ, արսեն։
Ora ești ce-mi jocul, mi-ai simt sus. Fanta n-are. Fanta, ia? Ce arăt? Inge un round, apărtvață. Yes, ai să încam, mi poctic. Ai să-mi dați atâmnă ești ce se ai te-mi zânzi, hăhceasele îmi ies un chinci am gofelețele. Vezi te iut, cât alegi. Ավարտեցինք, անցնում ենք 6-րդ ֆինալնի։ Ամենազզվելի։ Օրո, ամենազզվելի։ Ամենազզվելի։ Ամենաէքստրեմալ, ամենաանասուն։ Հավես փուլին գնացինք։ Աժողով դուք չեք պատկերացնի ինչ վատն է։ Այդ էտի ոչ մի ձև չեն ուտում։ Կոֆեն էլ հա, ցուն էլ հա։ Ոչ մի ձև, լավ։ Ինչ հա որ։ Շամպուն ասում ոհ ես չեմ գնել ասում ենք 6-րդ վերջին ռաունդին գնացին եկի չինգա չեմ ինչ 6-րդ ռաունդ վերջին ռաունդ ֆինալնի ռաունդ ուժեղ ռաունդ ինչ ես նայում կարոտել է չինգա չուն ինչի վրա ով է առաջին ընտրում սաղին։ Սաղին չէ, ամենակ իրա տեղն է ընտրում։ Սաս 3, 2, 3, 2, չինգաչունգ։ Չինգաչունգ։ Ես ընտրում եմ իմ տեղը։ Ես գալիս եմ այստեղ։ Ես դե։ Արի։ Արի։ Դե ինչ տղան ես, դու պատրաստ ես։ Վերջին ռաունդնա, որովս քաշում ենք, քաշում ենք հավասար ձևով, ինչ լավ է լավ, աստծո շքը։ Վերջին տպես։ Վերջին ռաունդ, քաշում ենք հավասար։ Գալը, ոհ, մեկ, երկու, ոհ։ Դե ինչ ընկերներ, այսքանով ավարտում ենք մեր այսօրվա 2020 թվականի առաջին եւ Արմենի վերջին վիդեոն։ Ես անգեղծ եմ ասում, նզվատ եմ, այդ շամպունը պարզվեց ոչ թե սովորական շամպուն, այլ կանդիցիոները ամել։ Դրա համար իմ կանոնը սկսելու դու առաջ արդեն ասում ես նորմալ աղբեր, ես շատ եմ շամպուն խմում։ Չէ՞ այն է, որ դա կանդիցիոներ է։ Ասում եմ շամպունով եմ ատամնես լվում։ Այսքանով ավարտում ենք մեր այսօրվա վիդեոն, անպայման հենց հիմա իշնում ենք ներքևում, դնում ենք ձեր լայքերը, հավաքում ենք 14000 լայք, նաև բաժանորդագրում ենք ալիքիներս, տարի պետք ասնենք 300000 բաժանորդ։ Բարի ճանապարհ Արմենին, բարի ծառայություն Արմենին, ձեզ հետ Արսենը, Պաշը, Արմենը, Ստեփյոն, կհանդիպենք։